Երկրի փաստաթուղթ, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս հարցում եւս փորձենք գտնել մեկ պատասխան, եւ դա պետք է լինի միայն մեկ պատասխան։ Ինչի համար եմ պատրաստել այս ֆիլմը, նախ ասեմ, այս ֆիլմը պատրաստել եմ նրա համար, որպեսզի պարզաբանեմ ընդհանուր շատ հարցեր, եւ այն հարցը երկրի փաստաթուղթ հարցը, ինչ է դա այսօր կարևոր, եւ ինչ եմ ես կոմ Բևերին, ասեմ այս ամենը, որպեսի բոլորիդ հասկանալի լինի, եւ այս հարցում նույնպես գտնենք մեկ պատասխան։ Նախ հարց է եղել այդ 143-ը ինչպես են կառավարում երկիրը, մոտավոր թվեր եմ գրել, որպեսի ճշգրիտ թվեր չլինի, նրանք էլ չիմանան այս ամենը, որ գիտենք, կառավարում են 143 հոգի, բայց մեկ հոգի ունի օրինակի համար 50 ձայն, այս թվերը կեղծվել է, որպեսի իրենք չհասկանան, որ գիտենք, դա Անգլիայի թագուհին է, 6 հոգի մայրցամաքների տիրակալներ ունեն 20-ական ձայներ, այսինքն եթե հավաքվում են այս 7 հոգին, նա 2.5 հոգու դեր է կատարում, եւ եթե օրինակ սրանք լինեն հավասար կամ լինի ընդհանուրը 120 է, սա լինի 80-ը, օրինակի համար 40-ի, ապա ինքը միայնակ կարողանում է այդ 4 հոգուն հաղթել ի օգուտ 2-ի, եթե նա ցանկանում է դա։ 36 հոգի ունի 8-ական ձայն, առաջին կարգի ընտանիքի անդամներ, որի մեջ են մտնում Պրինց Չարլզը, նրա տղաները, նրա քույրը, եւ 100 հոգի ունի 1-ական ձայն, մնացածը։ Օրինակի համար, երբ որ սովետական միությունը ոչնչացնում էին 90-ական թվականներին, ապա նրանք ոչ թե հավաքվեցին Կանադա, Ամերիկա, Անգլիա, Ավստրալիա կամ այլ իրենց կահույքներում, այլ հավաքվեցին Շվեդիայում, եւ այդտեղ նրանք հավաքվեցին 43 հոգով, եւ այս 43 հոգին որոշեցին, որ հատկապես որ օրը, երբ անմիջապես կայծակնային արագությամբ պետք է քայքայվի սովետական միությունը, եւ հիշում եք Գորբաչով, Ելցին այդ խաղը հետագայում ինչպես բոլորը տեղի ունեցավ, դա իրենց կատարածն է, եւ ամեն ինչ նրանք են կատարում, եւ այժմ սա նշում է ինձ համար միայն, որ այս մասին նույնպես խոսեմ, նոր տեխնոլոգիա, նրանք Նիվադայի նահանգում ստացել են մի նոր տեխնոլոգիա, օրինակի համար ափի մեջ վերցնում են, ունեն քսուկ, այդ քսուկը քսում է եւ դառնում է ձեր հեռախոսի նման, ձեր iPhone 13-ից ավելի բարձր կարգի հեռախոսի նման, նրա կլավիատուրան եւ էկրանը, միկրոֆոնը եւ նաուշնիկը, առանձին դուք ունեք ձեր ականջին եւ ձեր վերնաշապիկից կախված, իսկ այստեղ հավաքելով ամեն ինչ եւ նկար եք տեսնում եւ կարողանում եք բոլոր ֆունկցիաները կատարել, դա արդեն մեզնից առաջ են մոտահարապես 200,000 տարի, եթե այդպես վերցնենք, մենք որտեղ ենք, նրանք որտեղ են, բայց սա այս նոր տեխնոլոգիան միայն 12-ից 16 րոպե է մնում ձեռքի վրա, նրանց համար դա ընդունելի չէ, եւ փորձում են գտնել այլ նպատակներ, որպեսզի դա դառնա իրականություն, եւ ինձ թվում է մինչեւ 26-28-ական թվականները արդեն կլինեն միայն այսպիսի սարքեր, նույնիսկ պատի վրա ոչ թե հեռուստացույց կառնեք, այլ կսեք նման հեղուկ եւ կունենաք ցանկացած չափի հեռուստացույց եւ այլն, եւ միայն մի փոքր սարք նրա տակ կկախվի, ահա այն ամենը, ինչին նրանք գնում են, եւ երբ որ Բրեժնևի ժամանակ նրանք սկսեցին միկրոտեխնիկայով առաջ անցնել, իսկ Բրեժնևը ընդհանրապես արգելակեց եւ սկսեց միայն մեծ բաներ արտադրել, հենց նույնիսկ 18-21 տարեկան հասակում ես արդեն գիտեի, որ սանք
սրիկայություն են կատարում և ինչ է կատարվելու։ Դրա համար այսօր Ռուսաստանը նման է Հայաստանի նման, միայն մի փոքր այդ մեծ սարքավորումներն է արտադրում, որոնք նույնպես իրենք չեն արդարացնում, ինչպես նաև ռուսական նավերը Սևծովում խորտակվեցին, ռուսական տանկերը, ինքնաթիռները, ուղղաթիռները և այլն, նույնիսկ ամենափոքր սարքերով նրանք կարողանում են, տերերը կարողանում են ոչնչացնել այդ ամենը։ Եվ երբ որ 2006 թվականին նրանք արդեն բարձր առոգանությամբ խոսում էին, այդ ժամանակ ես տեղեկացա այն ամենի մասին, թե ինչպիսի տեխնոլոգիաներ նրանք ունեն և արդեն ոչ ոքից ոչ մի տեսակ վախ չունեն, նույնիսկ կարող են արտահայտել, որ իրենք են այդ ամենի հեղինակը, բայց ամենայն դեպս մնում են նաև զգույշ։ Այժմ խոսենք Լավրովի Հայաստան գալու մասին։ Այս Լավրովի գալու նպատակը իրականում ինչն է և ինչի համար նա եկավ Հայաստան։ Լավրովի գալու նպատակը նա էր, որպիսի ուկրաինական պատերազմից հետո Ռուսաստանը ընդհանրապես բլոկադայի մեջ է Եվրոպայի կողմից, և ուկրաինացի ռուս այդ հարաբերությունը, ինչպես հայ-թուրք, 1000 տարի կմնա այդպես որպես թշնամություն, միակ ճանապարհը դա էր, և եթե մենք վերցնում ենք Բելարուսիան, ապա Բելարուսիան Մերզբալտիկայի Լեհաստանի կողմից է սահմանափակված և լեհերը չեն թողնում, և այսօր պատնեշ են կառուցել Բելարուսիայի ամբողջ սահմանի երկարությամբ, որը շատ թանկ է նստել, բայց կառուցել են դա։ Ռուսաստանին, Շվեդիա, Ֆինլանդիա մտնելով ՆԱՏՕ-ի մեջ, Ռուսաստանին մնում է միայն հյուսիսային սառուցյալ օվկիանոսով և միայն Անգլիայի կողմով կամ Ճապոնիա, Ամերիկայի կողմով դուրս գալ աշխարհ, որը իրենց համար ցանկալի չէ։ Դրա համար Պուտինը ուղարկել է Լավրովին, որպեսզի հայերին վերջնական ուլտիմատումը տա, եթե մենք վերցնում ենք հայերին, ապա այստեղ Նիկոլը ազերու բիջ է, մայրը հայ է, նույնը Լևոնը թուրքի բիջ է, մայրը հայ է, երկուսն էլ անվորակ բիջ ծնված լակոտներ են, և անգրագետության տեսակետից այս երեքը շատ բարձր մակարդակ ունեն, սրա գրագիտությունը մի քիչ բարձր է, քան այս երեքին, իսկ սրանք ութավարտի խելք էլ չունեն, որպեսզի կարողանային երկիրը կառավարել։ Եվ եթե վերցնում ենք Ռոբերտ Մուդովին, ապա նրա նույնպես հայրը ադրբեջանցի, իսկ Սերժ Նարիմանովը ծագումով դա ջհուդ է, ինչպես նաև ծագումով ջհուդ է այս տականքը։ Եթե մենք վերցնում ենք Լավրովին հայկական արմատներով, Լավրովը իրեն երրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ և հետո Հայաստանի հարցով ունի արդարացում, և դա հատուկ է արված եղել Լավրովյան պլան նրա համար, որպիսի Լավրովը ասի, որ ես պատերազմ չէի ցանկանում, դա Նիկոլենք դրդեցին, որ Ալևը կատարեց ըստ Լավրովի ծրագրի, 5 շրջան պետք է հասնեին, և Լավրովը ունի այստեղ ալիբի, կասի 5-ից հետո ազերիները այսպես թե այնպես սրիկայություններ էին անելու, 2 շրջան և Արցախը չէին տա, կմտնեին ռուսական զորքերը, և այդպիսով հարցը կփակվեր։ Եվ իմիջալյոց Պուտինն էլ էր նշում, որ Շուշին և այլ մասեր Նիկոլն է տվել, մենք շատ շուտ ցանկանում ենք, սա իրենց հետևը փրկելու համար են այս ամենը կատարել, թե պետ իրենց ծրագրով այս ամենը գնում էր այդպես։ Եվ այն բոլոր հայերի, որոնք մահապատիժ կամ ծմաբանդարկության են այդ ցուցակը մեր ստացած, եթե մենք դիտում ենք Նիկոլի ցուցակը, ապա 17 թվականին Աշնանը հավաքվում են Լևոնի տանը Նիկոլը և Սերժը, և այդտեղ որոշում են, թե Սերժը ինչ ճանապարով Նիկոլին տա այդ ամենը, իբր եղավ հեղափոխություն, և Նիկոլը Արցախի հարցով առաջարկում է, որպիսի լինի լայնամասշտաբ և այդպիսի սարսափելի պատերազմ, նրա համար հատկապես,
որպեսի մեծականակ հայ երիտասարդներ այդտեղ ոչնչանան եւ դառնան առաջին կարգի ինվալիդներ 6500 ըստ իր արտահասանած տվյալների զոր լինի 21000-ից ավելի վիրավորներ առաջին կարգի որպեսի չկարողանան այլևս ոչ մի հեղափոխություն ոչինչ կատարել եւ սրանք համաձայնվում են այդ ամենին ստեղծելով այդ անիմացիան իբր դա պատերազմ էր եւ նշեմ այստեղ նույնպես Նիկոլի նման ոչխարները եւ այս բոլոր ոչխարները թեկուս այս երկու ոչխարը նաեւ հասկանան որ ձեր նման ոչխարի ձեռքում միլիարդներ անգլոսաքսերը երբեք չեն թողնի եւ միևնույն ժամանակ իրեն ձեռքով ավելի սարսափելի տանջանքներով կսատկացնեն եւ այդ մինչև վերջին կոպեկը կտանեն ինչպես նաեւ կատարելու են իբր Լավրովը արտասանեց որ Պուտինի ձեռքը սեղմել է հիվանդ ժամանակ Պուտինը ամուր սեղմել է լավ է վիճակը բայց այստեղ ասեմ որ իրական Պուտինը ոչ մի հիվանդություն էլ չունի եւ ոչ մի նման բան էլ տեղի չի ունեցել ոչ մի օպերացիա էլ տեղի չի ունեցել Պուտինի հետ միայն սա անգլիացիների սարկած խաղն է որ սրանք բոլորը լավ խաղում են այդ խաղը դա նրա համար է կատարված որպեսզի իրենց Պուտինին իբր մահացավ եւ սև ուժեր Ռուսաստանում նստեցին եւ երրորդ համաշխարհային պատերազմի ագրեսոր Ռուսաստանը միևնույն ժամանակ կլինի Թուրքիան կկատարեն նրա համար որպեսզի հետագայում Ռուսաստանի այդ գողացած նավթից գազից եւ այլ հանածոներից այդ օկուտները անգլիացիք վերցնեն այդ հարուսների եղածը եւ նորից Ռուսաստանը դառնա աղքատ ամենացածր մակարդակի վրա եւ միայն մատակարարի նրանց նավթ եւ գազ Պուտինը որպեսի դիմանալ այդ ռեժիմին նա պետք է թույլ տար որոշ քանակությամբ մի քանի մոտավորապես 800,000 մարդու որպեսի տանեին միլիոններ եւ միլիարդներ որպեսի ինքը մնար եւ չկարողանային իրեն ոչնչացնել եւ այսօր այդ փաստաթղթերը ձեռքին ինքը իրեն կփախցնեն անգլոսաքսերը Լավրովը կամ որևէ մեկը կհայտարարի որ Պուտինը սատկել է բայց Պուտինին կտանեն Նյու Յորքի մոտ ինչ-որ մի կղզի բոլոր փաստաթղթերով ինչպես Ստալինին թունավորելուց հետո Ստալինի աղջկան հենց նրանցից մեկը Խրուշչովը նստեցրեց ինքնատեր երկու մեծ ճապրուկներով Ստալինի բոլոր գաղտնիքների հետ ուղարկեց ԱՄՆ նույնը կկատարվի Պուտինի հետ իբր կատարվեց դվայակներից մեկին կրկնակներից մեկին կոչնչացնեն ցույց կտան որ իբր Պուտինը մահացել է արագ թաղում կկազմակերպեն որպեսի դնա որևէ բան չկարողանան պարզել կամ կայրեն կամ ինչ-որ բան կմտածեն որպեսի պարզաբանում հետո չլինի իրական ռուսների կողմից եւ նույնպես գնդակահարության հոդվածի տակ է հայկական ծագումով այս սրիկան մի շարք սրիկայությունների համար ոչ միայն հայազգի Չեչնիայի նույնը Սիրիայում եւ այլ երկրներում Լիբանանում կատարած իր սրիկայությունների եւ մեծ-մեծ ճորոմ խոսելու համար հնարավոր է նրան փոխարինեն ծմա բանտարկության վերցնելով բոլոր ունեցվածքը եթե մենք դիտում ենք Լավրովին վերջին ուկրաինական պատերազմից հետո ապա նա սարսափահարը եղած նույն այդ վիճակում է սրանք բայց ինչի Լավրովը հատկապես այս օրերին եկավ որպեսի այդ հարցը լուծվի քանի որ Ռուսաստանին ցամաքային միայն ճանապարհը մնում է Ադրբեջան Ադրբեջանով որպեսի մտնի այս ճանապարհը հենց այստեղից են ուզում կտրել այսպես եւ գա Թուրքիա որպեսի ունենա միակ ճանապարհը նպատակը հենց դա է եւ Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանը եւ Ֆրանսիան եւ այլն դեմ են դրան հասկանալով Վանդերց որ այս խաղի իմաստը որն է որբիսի Ռուսաստան ունենա միակ ճանապարհը այսական այդ Թուրքմենիա, Ղազախստան, Ուզբեկստան այդ երկրները թույլ չեն տա
Որից հետո գալու է մոգոլյան, մոգոլյան վերցնենք, մի կոմ դնենք Չինաստանը, թուրքիտը, եւ իրենց մնում է խաղաղ օվկիանոսով միայն դուրս գալ, կամ հյուսիսով դեպի Նորվեգիայի կողմով դեպի Անգլիա, որպեսի ընդհանրապես ամբողջությամբ Ռուսաստանը լինի սկողության տակ, եւ նաեւ Թուրքիայից կվերցնեն Ստամբուլը եւ կտան անգլոսաքսերը նաեւ Հունաստանի, եւ Հունաստանի Ռուսաստանի կապերը այստեղ նույնպես մի կոնֆլիկտ կստեղծեն, կդառնա ինչպես Ուկրաինա Ռուսաստան կամ Հայաստան Ռուսաստան, եւ ռուսական նավերի մուտքը կարկելվի կամ այնքան կծկծկեն, որ իրենք իրենցից կզզվեն։ Ահա այն ամենը, ինչի համար Լավրովը արդեն շտապ առանց վարկյան կորցնելու եկել է Հայաստան, եւ այս տականքը համաձայնվել է այդ ամենին, թեպետ Եվրոպան նրանց զգուշացրել է հակառակը։ Նիկոլե ինքը լավ գիտի, որ արդեն այդ փաստաթղթերի մասին նաեւ Եվրոպայում իրեն հետել են խոսել, որ ինքը մահապատժի է գնում, քանի որ հանցագործ է, ինչպես նաեւ իր տեր Լևոնը։ Լևոնը նույնպես գիտի, որ իր տղայի ճակատագիրը նույնպես ոչ թե վտանգի տակ է, այլ մահապատժի տակ է, ինչպես և ինքը իր կինը և ամբողջ ընտանիքը, նույնպես սարսափահար է։ Նրանց միայն աղոթքը, այս չորսի և այս երկուսի աղոթքը նա է, որ Ռուսաստանը մնա հզոր, թեկուզ ատոմային զենքով աշխարհը վերացնի, եթե կարող է, որպեսզի իրենք ողջ մնան, քանի որ գիտեն, որ Ամերիկան իրենց ոչնչացնելու է հայերի ձեռքով։ Ահա այն ամենը, այս մասին հետո կխոսենք ամենակարևորի մասին, նաև այս հարցի մասին Ուկրաինան տարբեր ֆիլմերում նշել եմ, հենց առաջին օրվա պատերազմի ժամանակ, որ նպատակը նա է եղել 143-ի, միշտ նշենք 143 աշխարհի տերերին կամ աշխարհի տիրոջ, այդպես ասենք, որպեսի Ուկրաինայի գործարաններ, ֆաբրիկանները հզոր վերանան, որը Պուտինը հստակ դա կատարեց և կատարում է, միևնույն ժամանակ թալանում է ոչ միայն ցորենը, ինչպես նշում են հայ մի քանի ժուրնալիստներ, նաև Բևերը, այլև ոչնչացնում այնպիսի հաստոսներ, որպեսի հետագայում Ուկրաինան նույնպես լինի տուրիստական ագրարային երկիր։ Աշխարհի տիրոջը պետք չէ, որ Ուկրաինան լինի զարգացած բարձր տեխնոլոգիաներով կամ բարձր արդյունաբերությամբ երկիր, և բնակչությունը նույնպես Պուտինը կրճատում է։ Այստեղ մեկ պատերազմի միջոցով աշխարհի տերը Պուտինի օգնությամբ լուծում է մի քանի հարց։ Առաջին հարցը, որ նա լուծում է, Ուկրաինային զրկում է ինդուստրիալ զարգացած երկիր լինելուց, երկրորդը բնակչությունը քիչեցնում, երրորդը պարտքերի մեջ է մտնելու Ուկրաինան, քանի որ ոչնչացվել են քաղաքներ, ավիրվել աշխարհի երեսից, և չորրորդը, որպեսզի Ուկրաինայի բնակչությունը նույնպես պակասի, և ամենակարևորներից մեկը, որպեսզի ռուսների և Ուկրաինայի մեջ լինի երկաթե դարպաս, այլևս Ռուսաստանը մուտք չունենա Ուկրաինայի, և ամենակարևորը նաև Ղրիմը, որպեսի ուկրաինացիք վերցնեն ռուսներից, միայն մնա ռուսների համար Սև ծովի այն մասը, Սոյծուց մինչև Տուապսե վերցրած այդ մասը, որտեղ հզոր նավատորմ չի կարող ունենալ, քան կարող էր ունենալ Ղրիմը։ Ահա այն բոլորը, որը Պուտինը հստակ կատարեց իր տերերի հրահանգը, և այսօր տեսնում եք Ուկրաինան ինչ սարսափելի իրավիճակում է, այս ամբողջ աղբակույտը պետք է վերացնել, նոր այստեղ կառուցել, որը կրկնակի եռակի թանկ է նստում, քան այս շենքի արժեքն է, և այդքան մարդ էլ զոհվել են։ Հենց պատերազմի սկզբից ասել եմ նպատակը, դրա համար այսքան ձգձգվում է, մինչև Պուտինը կարողանա մեկը մյուսի հետևից այդ գործարաններ, ֆաբրիկաներ ոչնչացնի, և նրա հիմնական նպատակը և առաջադրանքը նա է, որպեսի հարվածի այդ գործարան ֆաբրիկաների վրա։ Հայկական ուժեր, ինչու են պաշտպանում այս երիտասարդներին, և ասում, եթե կան այլ ուժեր, որոնք ավելի լավ ծրագիր ունեն, ինձ համար տարբերություն չկա, ինձ համար
եւ մեզ համար ընդհանրապես միակ նպատակը Հայաստանի փրկությունն է եւ միակ խոսելու կամ գործելու իրավունքը մերը նա է, որպեսզի գտնենք հարցում միակ պատասխան եւ այսօր միակ պատասխանը սա է, որ այս ուժն է կանգնած Հայաստանը փրկելու։ Նորից կրկնություն չլինի ասել այստեղ այս երկուսին ճանաչելով, այս մյուսներին լավ չիմանալով կամ իմանալով ու հետ ինչ կապ են ունեցել, դա ոչ մի կապ չունի։ Կարևորը նա է, թե ով է սրանց դրդել կամ սրանք եղել են ազգի դավաճանների հետ, այսօր դարձել են ազգի բարերար, դա նույնպես կարող է տեղի ունենալ, եւ որ արդեն Արցախի հարցում եւ Հայաստանը նվաստացնելով Նիկոլով տեսան, որ իրենք որպես ազգի ներկայացուցիչ իջել են աշխարհի, ինչպես ասում են, պլենդուզից ավելի ներքև մակարդակի վրա, սկսեցին միանալ եւ հայի պատվի, հայի հողի համար միգուցե նաեւ կռվում են։ Կարևորը նա չէ, թե ինչ այլ նպատակներ սրանք ունեն, կարևորը նա է, որ սրանք կանգնած են ճիշտ ճանապարհի վրա եւ միակ ճանապարհը դա է երկիրը փրկելու։ Այժմ անդրադառնանք ամենակարևոր հարցին՝ աշխարհը եւ Հայաստանը, որը բխում է երկրի փաստաթղթից, այդ հարցից խոսենք այդ մասին։ Ինչպես ես նշել եմ շատ հին ֆիլմերում, ինչի անգլոսաքսերը մեզ տվեցին կնոջ գլխով բարակ վզով այս երկիրը։ Մինչև անգլոսաքսերը մենք հայերս աշխարհի տերն էինք, ճիշտ է, մենք գնում էինք օգնելու, ոչ թե հսկելու, սովորեցնելով ամեն ինչ, որ այսօր աշխարհը ունի, գյուղատնտեսական ուտելիքներ մեծ մասը ստացված է հայ գիտնականների կողմից, մինչ քրիստոնյան, և մետաղների և այլ նյութերի հետ ինչպես կարող է մարդը վարվել, օրենքներ, ընտանիքների երեխաներ ունենալու և ամեն ինչի մասին, սովորեցնելով մարդկանց ամեն ինչ։ Իսկ անգլոսաքսերը ընդհակառակը աշխարհին տերում են իրենց շահերի համար։ Բայց դա չի նպատակը այսօրվա իմ խոսելու, ինչպես հայերը, նույնպես անգլոսաքսերը ունեն 1000 տարվա ծրագիր, ունեն 500, 200, 150, մինչև 1 տարվա ծրագիր, նույնիսկ ամեն ամիս նույնպես ծրագրեր ունեն, որը փայլուն ձևով նրանք միշտ էլ կատարել են։ Հայերը որոշ ժամանակ չեն կատարել, կասեմ նաև այդ հարցը տրվել է ինչի համար, և եթե մենք դիտարկում ենք 1880-ական թվականներից մինչև 1930-ական թվականները, ապա Տեսլա և այլ գիտնականներ, Պապով, Լեբեդև և այլն տեսան, որ մեքենաշինություն, էլեկտրական շարժիչներ, ներքին այրման շարժիչներ, շոկես շարժիչներ և այլն, հեռագրակապ, հեռախոս, ռադիո և այլն, մենք տեսանք, որ աշխարհը դրանից հետո արագ ձևով զարգանում է, քան վերջին կործանումից 56,000 տարի հետո, և հայերը որպես աշխարհի խելացի ազգ կարող են ինչ-որ բան կատարել և վերցնել աշխարհը նորից իրեն ձեռքը, դրա համար հայերին դարձրեցին այսքան և միացրեցին Ռուսաստանին, որպիսի կոպեկներով հայերը աշխատեն, և հետո անգլիացիք այդ բոլոր դյուտերը, ինչպես գիտենք նաև Ելցինի ժամանակ, դյուտերը ծրի տվեցին անգլոսաքսերին, ամերիկացիներին։ Եվ եթե մենք վերցնում ենք առաջին տիեզերանավի Գագարինի տիեզերք թռչելուց կամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հայերի գիտնականները և մինչ օրս կատարածները, ապա ըստ տոկոսային հարաբերությամբ հայերը 8-ից 11 անգամ տարբեր բնագավառներում ավելի մեծ տոկոսային հարաբերությամբ, իմ ասում,
օգուտներ են տվել կամ որևէ ազգեր կամ ցեղեր, թեկուզ ռուսները վերցրած։ Դրա համար այդ ձևով պետք է արվել, և 100 տարվա անգլացիների ծրագիրը նա էր, որ Հայաստանը պետք է լիներ այսպիսի, հետագայում պետք է Արցախը իբր գրավեր և իրեն վրա բեր վերցներ, որպեսի ընդհանրապես դառնար ագրարային քայքայված երկիր, որը փայլուն կատարեցին ռուսական կագեբեի գործակալներ, այս բոլոր տականք սրիկանները։ Բայց ինչի անգլիացիք, ֆրանսիացիք, իտալացիք հայերի համար գծեցին այս քարտեզը և Վիլսոնին այս օրենքը, և Վիլսոնին առաջարկեցին, Վիլսոնը ընդունեց, գծեցին այս քարտեզը նրա համար այսօրվա համար, քանի որ 100 տարվա իրեն ծրագիրը իրենք կատարել են, և ինչպես այստեղ նշեցի, նոր տեխնոլոգիաների հարցով նրանք արդեն 200,000 տարի են մեզնից առաջ, այլևս նրանց հասնել չի լինի։ Հայաստանը այս վիճակում մեզ տալուց հետո ինչ են ցանկանում կատարել անգլոսաքսերը։ Այդ մասին և իմ նախագուշակությունները և ստացած տեղեկությունները, որոնք 100% համապատասխանում են մեկը մյուսին, որ այսպիսից հետո պետք է լինի այսպիսի քարտեզ, դրա համար նաև այս երիտասարդին ինձ թվում է Կանադայում, թե ԱՄՆ-ում հանձնարարել է, որ այսպիսի բան կա, նա միգուցե լրիվ տեղյակել չէ, ինչի համար է այս ամենը կատարում, և դրա համար նորից պետք է վերադարձվի Հայաստանը հայերին, քանի որ այլևս հայերին ոչնչացնելու կամ տեղացիներին, ինչպես Սիրիա, Իրաք և այլն, այդ ամենը կատարվել է պետք չէ անգլոսաքսերին, իրենք հենց կարող են ըսկել, և այդ շներին մեզ, եթե ունենք ոչխարներ, թուրքերին, ազերիներին, ռուսներին շներին, այդ շները այլև պետք չեն ոչխարներին ուտելու, հոշոտելու համար։ Եվ Հայաստանում ինչ են ցանկանում նրանք կատարել։ Առաջինը դա Peugeot տիպի մեքենաների արտադրություն, օրինակի համար անունը կլինի Ван, Ван օրինակ 2, Ван Մուշ և այլն և այլն։ Երկրորդը դա Volkswagen-ը գերմանական, միգուցե անունը լինի Սևան, Արփա և այլն, այդպիսի մեքենաների արտադրություն, որը միայն մենք կլինենք կցորդ լավագույն հավաքում Հայաստանում կատարվելու համար, ինչպես գիտենք Թուրքիայում Մերսեդեսն է հավաքում, և ոչ մի խելացի մարդ թուրքական Մերսեդես չի գնում, քանի որ նույնիսկ հավաքելը նորմալ չեն կարողանում թուրքերը կատարել։ Ահա այդ է նախատեսում, հետագայում նախատեսվում են նաև մի քանի լապտոպների, կոմպյուտերների Հայաստանի հավաքում, այսինքն միայն այդ շրուպները ձգել էկրանը, որտեղ է տեղադրվում, առանձին ստանում են փորձարկումներ կատարել և այլն, մի քանի գիտահետազոտական ինստիտուտներ, որտեղ հայերը նույնպես կլինեն բարձր մակարդակի հայեր, այդպիսի տեխնոլոգիաներ, իսկ հիմնականում բարձր կարգի գյուղատնտեսական սարքեր, սարքավորումներ է տեղադրվելու Հայաստանում, և նման կարգի մեքենաներ փոքր մասշտաբի ստեղծվելու կամ նախատիպը ստեղծվելու այլ խոշոր երկրում արտադրվելու, և գյուղատնտեսության մթերքների բարձր մակարդակի զարգացում և արտադրություն, որի մի մասը նաև մենք օգտագործենք, մի մասը կուղարկվի աշխարհի տերերին։ Ահա այն, ինչ հիմնականում այստեղ նաև ծխախոտի բարձր որակի ծխախոտ։ Ահա նա ինչ որ իրենք նախատեսել են մեզ համար։ Դրա համար, երբ որ ես շեշտում եմ, որ Պապյանի ծրագիրը կամ հայկական ուժեր միացեք բոլորդ այս ծրագրին, պատճառը նաև, որ նրանց հարյուրամյա ծրագիրը, այս նյութի հիմնական նպատակը դա է, հարյուրամյա ծրագիրը, որ հայերը հետ ընկնեն այնքան մինչև իրենք զարգանան ավելի բարձր մակարդակի վրա, կատարվել է այս ամենը, դրա համար նրանք նախ ունեն այս քարտեզը, որը Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան հաստատել են, որից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Գուդրո Վիլսոնը
գծագրել է ըստ այդ ակտի այս քարտեզը, որպեսզի սա լինի Հայաստանը։ Դրա համար այս կռիվները Ղարաբաղ կամ Զանգեզուրի համար գնում են նրա համար, կամ հայացք արթնացիր, եթե չես արթնանա, այս ամենը կտան նաև քրդերին։ Կա նաև այդպիսի տարբերակ, եթե ազգը չի ցանկանում ինքը իրեն փրկել, ոչ ոք իրեն չի փրկի։ Դրա համար իմ ոչ թե հորդորն է, այլ որպես հայ, բոլորիդ եմ ասում, այդ 10 միլիոն հայերին, այս անձնագրի արդեն ճիշտ ժամանակն է, որը ոչ թե մենք ենք բարձրացնում, այլ աշխարհի տերերը մեզ հուշում են, որ ունեք այսպիսի անձնագիր, վերցրեք ձեր անձնագիրը։ Իսկ եթե մենք գնալու ենք և 100 տարվա ցեղի և 1000 տարվա ցեղին կուլ գնանք, կամ 750 ռուսներին կուլ գնանք, երկիրը տուրը տանք, նրանք այս ամենը կարող են տալ քրդերին, որը իրենց համար ավելի լավ կլինի։ Դրա համար նրանց ծրագիրը կարդալով, կամ հայերը իրենց կփրկեն մեր միջոցով, մեզ խնդրելով, և իրենք կլինեն իրենց փրկելու հիմնական մեխանիզմը, կամ կտանք այլոց։ Ես հաջորդ մոնիտորից կարդում եմ ամեն ինչ, ինչը որ նրանց այդ հաղորդագրության մեջ ես ունեմ, և որը համապատասխանում են նաև լոգիկայի այն հարցին, որ ես անդադ մտածել եմ այս ամեն ինչի մասին, կամ մենք բոլորս միասին մտածել ենք այս մասին։ Դրա համար, հայեր, այսօր բացվել է միակ հնարավոր երևույթը, որպեսզի մենք կարողանանք փրկել մեր հայրենիքը։ Եթե մենք որքան մեծ տուն ունենք, այնքան ապահով ենք, և փորձում ենք այս մի փոքրիկ քարակույտում բնակվել և լավ զգալ, դա այդպես չէ։ Այժմ նաև հուշեմ այլ բաներ, մենք այս ենք, մենք այն ենք, ես միայն այդ մասին խոսում եմ հայերիդ հետ, հայերիդ եմ ասում, բայց դա չի նշանակում, որ աշխարհին պետք է աղաղակել, որ մենք այս ազգն ենք, մենք արարիչ ազգն ենք, մենք այս ենք, մենք այն ենք, կամ զորաց քարերը կան, կամ Մասիսը մերն է, այնտեղ նույն է իջել, բացատրեմ ինչը։ Հենդրիկ Մխիթարյանը, երբ որ Անգլիայում հայկական դրոշը ուսերին քայլում էր, ասեցի այդ երիտասարդին, ասեք, այլևս Անգլիայում նման քայլ չկատարի, և անմիջապես նրան այնտեղից հեռացրեցին։ Ինչի համար եմ սա ասում։ Քարահունջը կարող են մեր գիտնականները ապացուցել, գտնել ամեն ինչ, որ դա մերն է, որ դա իրոք աստղադիտարան է, ամենահին աստղադիտարանն է աշխարհի, և փակվել միայն հայերիս համար։ Նույնը եթե պետք է վերադարձնեն այս ամբողջը, այստեղ ավելի ուշադիր լինեք։ Ոչ Նախիջևանում նման բաներ փորձել գտնել, այլ որ թեկուս կեղծիքի գնալով, որ իրոք նորից այստեղ գտել եք ինչ-որ մի բան, կամ տապանից ինչ-որ մի բան, կամ փոքր գրություն, որ նոյի իջել է այստեղ, և Արարատի գլուխ ընդհանրապես մեկ բարձանա և մեկ փորձի այնտեղ նոյի տապան գտնել, այդ գիրքը գրվել է մարդկանց մանիպուլյացիայի համար, և մեկ փորձի դա շահագործել, նորից կվերցնեն այս ամբողջը ձեզնից։ Եղեք լուր, սամանապակված միայն իրար մեջ խոսելով մեր դպրոցներում և հատուկ դպրոցներում, իմանալով իրական ճշմարտությունը որոշ չափով մարդիկ, մնացածը լռեք, տրվել է հնարավորություն, սուսուփուս ապրեք, մեկ գնա նորից լոպազության, նորից էսը մերն է, էնը մերն է, էսպես է, էնպես է և այլը։ Այդ թեմայով խոսեմ նաև մեկ այլ լուրի մասին մի քիչ հետո, այժմ խոսենք 30 տարիների մասին։ 30 տարիներում այս բոլորի կատարածը շատ լավ գիտենք, մութ ու ցուրտ տարիներ, բանկերի լրիվ եղածի
տղայի հետևը կոխելով վանոյի հետ միասին, և այսօր էլ տղայի հետևից են ընկել Ամերիկայի Միացյալ Նահանգները, և գիտի, որ տղային էլ են ոչնչացնելու իրեն նման սրիկայի հետ միասին, այստեղ հարցը որն է. 30 տարիներում սխալվել եք, և այս տականքները, որոնք կամ հայերից աբիժնիկ են, ռուսների ասած, վրդովված են, գիտեն հայերը իրենց որպես մարդ չեն ընդունում, կամ հայկական ծագում չունեն, պետք է որ այդպես էլ կատարեին, ոչնչացնեին Հայաստանը. Եթե վերցնենք Ուկրաինան և Հայաստանը ինչ-որ քորշունը կատարեց, ապա Ուկրաինայի գործարաններ, ֆաբրիկաները մնացին, դրա համար այսօր Պուտինը ոչնչացնում է դա. Իսկ քորշունը իր տերերի հրահանգը ամենից առաջ կատարած սրիկան է, առաջինը նա ամբողջ ԿԳԲ-ի արխիվները հանձնեց Մոսկվային, որպեսզի Հայաստանում նոր ԿԳԲ-շնիկները չկարողանան գտնել իր նման սրիկաներին, որոնք հետագայում թուրքաջեհուդները դրվեցին բոլոր բարձր պաշտոնների, ինչպես նաև այլ սրիկայություններ բոլորի մասին չասենք։ Եվ այստեղ տեսնում եք Վանոյի աշակերտ Նիկոլին և Աննան, Լևոնի կնոջ աշակերտը, այս երկուսին միացրել են նրա համար, որպեսզի այս ամենը կատարվեր։ Լևոնի 30 տարվա ծրագիրն է, և երբ որ ասում եմ վերացնել սրանց, դուք այդ ամենը չեք հասկանում, որ դա հենց ձեր ընտանիքի, ձեր ազգի հաշվին է։ Պատկերացրեք, Ռուսաստանում եք կամ Եվրոպայում, ունեք ժամանակավոր կամ հիմնական գրանցում, և վերջանում է ձեր անձնագիրը, և Հայաստան այլևս չկա, որ երկրին եք դիմելու նորից անձնագիր ստանալով, տվյալ երկրում չեք կարող դիմել, այսինքն Հայաստանը պետք է լինի կամ Թուրքիայի կամ Ադրբեջանի կազմում, դա ամենից ամոթն է հայի պատվի համար, դրա համար այսօր տրվել է հնարավորություն ոչնչացնել այս ոչխարներին, և միևնույն ժամանակ փրկել Հայաստանը, փրկել ձեզ, ոչ թե դուք փրկում եք Հայաստանը, ամեն մեկը փրկում եք ձեզ, ձեր երեխաներին, ձեր թոռներին։ Այստեղ հարց է եղել նաև հայ աստվածների մասին։ Այստեղ նշեմ, որ երբ որ Կոլոմբոսը նաև մեկ աղբյուրից մի լավ հայ մարդ, որը Ռուսաստանի արխիվներին ծանոթացել էր, բացի մեր ունեցած տվյալները, Կոլոմբոսը գնում է Ամերիկա, և այնտեղ երկու նավերի քահանաներն են առաջինը իշնում զրուցելու, մոտարապես ժամուկես խոսելուց հետո, երբ որ վերադառնում են նավ, ասելով, որ կարող եք իջնել մայր ցամաք, Կոլոմբոսը հարցնում է, ինչերեն էիք խոսում նրանց հետ, նրանք պատասխանում են հայերեն, էլ ինչերեն պետք է խոսենք, այսինքն Ամերիկա մայր ցամաքում հայերը վաղուց եղել են, և հայերին հայ աստված միշտ այդպես ընդունել են, և դրա համար Կոլոմբոսին և դրանից հետո նավերը կեղծիքով հենց այդ քահանաներն են մեղավոր ընդունել են, և դրա համար այդ մայր ցամաքը այսօր գտնվում է, դրանից հետո ոչնչացվեց։ Այստեղ հարց է եղել, իսկ հայերը միայն նորից ափին մոտ են գնացել, ինչպես են գնացել Ամերիկա մայր ցամաք։ Հայերը պատրաստել են այնպիսի նավ, որի ծայրը լինի սուր, իսկ հետևի մասը լինի այնպես, որպիսի արգելակ լինի, ընդհակառակը, հակառակ կողմի վրա է կառուցվել, և երկրորդը այդ նավերը կառուցվել են նաև բերանը փակ, վերևից փակ, և ունեցել է երկու, կարելի ասել, տախտակամած, վերինում մարդիկ է եղել, ներքինում կամ ջուր են վերցրել, կամ ջուրը այդտեղից հետագայում թափել են, ինչի համար։ Հայերը հասկացել են, որ երկիր մոլորակը պինդ մարմին լինելով ջուրը հեղուկ, պտտվելու ընթացքում ջուրը և պինդ մարմինը միևնույն արագությամբ չեն պտտվում,
Եվ տեղատվություն մակընթացությունները դրանք ոչ թե լուսինն են նրան ձգում, կարող եք մի պորտում նայել տեղատվություն մակընթացությունները, կտեսնեք, որ լուսնի հետ ընդհանրապես կապ չունի. Եթե լուսինը այստեղ է գտնվում, այս ուղղության վրա, ապա այստեղ տեղատվություն է տեղի ունենում, ոչ թե մակընթացություն, այդպիսի դեպքեր շատ կան, և որը հակասում է այն կեղծիքին, որը մեզ ներկայացրել են։ Հայերը, օրինակի համար, Աֆրիկայից հենց այստեղից ուղիղ ճանապարհով են Ամերիկա գնացել։ Ինչպես են նրանք գնացել։ Քանի որ ջուրը ռոտացիա է ենթարկվում, հարվածելով այս ափին պետք է նաև վերադառնա, այդ ընթացքում նրանք կամ նավը հակառակ են կանգնեցել և փորձել թիել և այլն այնպես պահել, որ նավը մնա նույն տեղում, իսկ հակառակ դեպքում նավը արդեն իրեն փորձել է շարժվել։ Եթե բարձր ալիքներ են եղել, ինչպես նշել եմ, երկու տախտակամածով, նրանք ջուր են վերցել և սուզանավի նման իջել ներքև, որպեսզի նավը չջարդվի։ Որոշ ժամանակ հետո, որը տևել է կես ժամ, մեկ ժամ, նորից բարձրացել են վերև, ջուրը հեռացնելով, այդպիսով կարողացել են հայերը շատ արագ ձևով անցնել այդ ճանապարհը և հայտնվել Ամերիկայում, որը ջրի ռոտացիայի պայմաններում բարձր արագություններ է տվել նրանց և նրանք կարողացել են շարժվել այնտեղ։ Ինչի համար եմ սա ասում։ Եթե երկիր լուսինը ունեն մասաների հարաբերություն 81.3, ապա այս երկուսի մեջի հեռավորությունը, եթե բաժանում ենք 82.3, ապա նրանք պտտվում են երկրի առանցքից որոշ հեռավորության վրա։ Իսկ քանի որ լուսինը երկրագունդը չի գտնվում կենտրոնում, որի շուրջը պտտվում է լուսինը, այլ ունի ապիհելիում, պերիհելիում, ապա այս կենտրոնը, որի շուրջը երկիրը պտտվում է, նա շարժում է 566 կիլոմետր այստեղ, այնտեղ, և դրա համար տեղատվություն մակընթացությունները տարբեր օրերում տարբեր են, և նրանք միշտ գտել են այն պահը, որ պահին կարող է իրենց հրել դեպի հակառակ կողմը, որ պահի պետք է իրենք արգելակեն, որպեսի հետ չշարժեն։ Եվ այդպիսով հայերը արագ կարողացել են, հին հայերը կարողացել են գնալ։ Դա մի մեծ նյութ է, այսօրվա խոսելու նյութ չի։ Եվ հարց Արեսի որդի հուդի մասին, ինչպես նշել եմ, նորից հարցը տրվել է Արես անունով աստված, որը Աֆրիկան է եկել, նրա մի գաղտնի ձևով հրեայից ունեցել է տղա, որի անունը դրել են հուդ, այդ հուդին մայրը ասել է, որ Արեսը քո հայրն է, Արեսը իր մահից սարսափելու համար հուդին ամենից սովորեցել է, իսկ հուդը անգլիացիներին հայտնել է, թե որ բուրգում ինչ է թաքնված, և աշխարհի այդ բոլոր հայկական գաղտնիքները ըստ հուդի վերցրել են անգլիացիք։ Դրա համար անգլիացիք, երբ որ գրեցին աստվածաշունչը, Հիսուսին դավաճանողի անունը մի քիչ ձևափոխելով դրեցին Հուդա, քանի որ սա հայերին է դավաճանել, նա էլ Քրիստոս հրեային դավաճանեց, նույն Հուդան, հուդից եկող այդ անունը, դրա համար այդ երիտասարդը, որը դավաճանել էր, անունը Հուդ է եղել, և դրանից հետո սկսվեց հայկական ամբողջ տիրապետության ավիրումը մեկը մյուսի հետևից, այն ամենը, որ պետք է իմանայիք, և մեկ լուր նույնպես հանցագործները այդ ցուցակում են նաև ժուրնալիստներ այս երկուսը գնդակահարության հոդվածով, այս երկուսը գնդակահարության հոդվածով, մյուսները ցմա բանդարգության ահագին նաև ժուրնալիստներ կան, նույնպես նման դատավոր դատախազներ և այլն, ինչպես այս տականքն է, սա նույնպես գնդակահարության հոդվածի տակ է, գնդակահարության հոդվածի տակ է Գարեգինը և 6 նույնպես բարձրաստիճան նրա ենթականեր, և ցմա բանդարգության տակ այլ իբրևանականներ, և գնդակահարության հոդվածի սարսափելի հոդվածի տակ է նաև այս տականքը իր բոլոր ցեղով միասին։ Դրա համար, սիրելի այեր,
նշանակություն չունի որտեղ է գտնվում։ Կամ մեկ ծառայի տիրոջը, կամ փորձեք փախչել, եթե հնարավորություն չունեք։ Իսկ եթե ծառայում եք եւ սրիկայություններ եք թույլ տալիս, օրինակի համար Սասնա ծռերի 16 թվականի ժամանակ այս տականքի Երևանը հենց սա ոչնչացրեց Սասնա ծռերի այդ ամբողջ գաղափարը։ Իսկ եթե Սասնա ծռերի մասին հարցից խոսենք, որը չնշեցի այլ պատճառներով, ապա ասեմ, Սասնա ծռերը ես նշել եմ, որ հնարավոր է Վարուժանը գիտեր այդ մասին և հավաքել էր բոլորին։ Հնարավոր է Ժիրիկը, հնարավոր է ես Կարեգինը գիտեր, բայց նաև հնարավոր տարբերակ է, որ Սերժը սա հատուկ կազմակերպել է և սրանց վստահելի այնպիսի մարդու է ասել, այս երեքին վստահելի այնպիսի մարդու է ասել, որ ասեք կատարեն, որ սրանք համոզված են եղել, որ այդ մարդը ազգասեր, հայրենասեր մարդ է։ Դրա համար, եթե Սասնա ծռերին մենք վերցնենք, որ նրանք սրիկաներ են, նրանք Սերժի ծրագիրն են, այստեղ մի քիչ ավելի լավ պետք է հասկանալ։ Սերժը նշանակություն չունի, վերցրել է հրեշտակներ, թե վերցրել է սատանաներ, նրանց խապելով բերել է այդ իրավիճակին իր հետևը փրկելու համար։ Իսկ Սասնա ծռերը միամտաբար ընկել են այդ թակարդը։ Կարող էին այդ թակարդը չընկնել, նշեմ այստեղ, Վարուժանը ինչպես նշեց Պավլիկի հետ միասին, որ այն տղան, որին առաջին օրը կրակեցին, հետո Պավլիկը դուրս եկավ, տղան երկուսին էլ կրակեցին, այդ տղային հայտնվել է, որ սնայպերը կարող է քեզ խփել, նստել է մեքենա ալանի ալանի պտտվել, կարող է հենց այդ տղան է սերժանց մարդը, կամ դա պատահականություն է տեղի ունեցել։ Այստեղ սա փոքր հարց է, որ ճշմարտությունը գտնենք։ ճշմարտությունը նա է, որ այդ տղաներին Պավլիկի և մյուսների, Արայիկ Խանդոյանի և վերջերս նաև Վարուժանի խոսքերից բխում է, որ նրանց խապել է ինչ-որ մեկը, չեն կարողանում ասել ով է խապել, բայց ինչ-որ մեկի կողմից նրանք խապվել են, բայց խապվել էին, թե չեն խապվել, միգուցե նաև չեն խապվել, նրանք վերցրել էին այդ քունդը, հայ ազգը չմիացավ նրան, թող միանային, Նիկոլի ժամանակ որքան մարդ դուրս եկավ, 50,000 մարդ սրիկաներ դուրս եկան, թող սրան ժամանակ էլ դուրս գային, ինչի դուրս չեկան։ Եվ այսօր այն պահն է, մեր ազգի անձնագրի, իրական անձնագրի այն պահն է, որ միայն դուրս են եկել այս տղաները։ Դրա համար Պապյանը չի կարող բացատրել, կամ իրավունք էլ չունի բացատրելու, կամ սանցից որևէ մեկը։ Դրա համար ես ձեզ բացատրեցի, ինչի նախ տվեցին սա մեզ, բայց մեզ համար գծեցին այս քարտեզը, դա արեցին 100 տարվա համար։ Եվ հենց այստեղ եմ նշում, որ ռուս-թուրքական պայմանագիրը նույնպես 100 տարով է, ավելին իրավունք չունեն։ Դրա համար նրանք նախ մեզ տվեցին մեր իրական քարտեզի մի մասը, որը մեզ բավարար է սա, բայց իբր մենք գնացինք տարբեր խաղերի, հայերի մեջ դավաճաններ, սրիկաներ գտնելով, մենք դարձանք սա, այսօր էլ եվ որ փորձում ենք կտրել սա, արդեն ամերիկացիք դեմ են կանգնում, որ չպետք է կտրեք, հայրին տալու ենք այս ամեն։ Դրա համար թուրքերը, ռուսները և ազերիները այսօր խառնված են իրար, իսկ Նիկոլը փայլուն ձևով կատարում է նրանց հրահանգները։ Եթե այս ամենը, ինչ որ այսօր մանրամասը խոսեցի, հասկացաք, ապա ցանկացած հայ, ես գիտեմ, որ 90-ական թվականներին արդեն հայերի մեծ մասը դուրս եկավ Հայաստանից, այն իրական ուժը, որոնք պետք է ոչնչացնեին սրանց նման տականքներին, Վանո, Լևոն և այլը, ինչի համար եմ խոսում։ Նաև վերջերս ինձ դուր եկավ, երբ որ խոսեց Ժիրայրը, նա ասեց, որ հայեր մեկ վախեց,
միայն փողոցում մեզ միացեք։ Եվ 90-ական թվերի պատերազմի ժամանակ նույնպես հայերի 1-2%-ն էր մեզ հետ, բոլորը չեք գալու պատերազմի դաշտ կռվելու։ Սա ինձ դուր եկավ այս արտահայտությունը, և դա այդպես է, և բոլորդ էլ դուրս չեք գալու երկիրը փրկելու, միայն բոլորը ձեր ձայները, ձեր ներկայությունը հրապարակներում, երբ որ այս տղաները հայտարարում են, որ այսօրը սկսենք, բոլորը դուրս եկեք, ձեր պատիվը, ձեր երկիրը փրկելու, որքան կարող են այս թուրքաջուհուտները ձեզ բռնաբարել, սպանել, իրենց լեզով ասած սատկացնել և երկրի վրա ման գալ։ Սրանք բոլորը իրենք գիտեն, որ իրենք բոլորը կենդանի դիակներ են արդեն, բայց միշտ էլ հասկացեք, կործանվողը փորձում է մյուսներին իր հետևից տանել, դրա համար մեկ գնա սրանց հետևից և միացեք այս տղաներին, այս է իմ ասաց, եթե կա այլ ուշ, միացեք այդ տղաներին, իսկ ինչի այսօր անգլոսաքսերը համաձայնվել են այս քարտեզին, նրանց 100 տարվա ծրագիրն է, այս ամենը կատարեցին, բազմաթիվ այ գիտնական, տեխնիկական, գիտատեխնիկական աշխատողներ իրենց գյուտերը տվեցին ռուսներին, ռուսները դա նվիրեցին անգլոսաքսերին, հայերս այսօր ոռները զբաց մնացին, որը ծրագրավորված էր հենց այդպես, և այսօր մեզ ասում են, չէ, սա չի ձեր անձնագիրը, սա է ձեր անձնագիրը, վերցրեք այս ամենը, քանի որ որպես գյուղատնտես մենք ավելի լավ գյուղատնտես կարող ենք լինել, քան թուրքերը և ազերիները, և նրանց պետք է նաև այդ գյուղատնտեսական, ինչպես նաև պետք է այդ երկու մեքենաների տարբեր սառնարաններ, մյուսը լապտոպներ, կոմպյուտերների և այլ սարքերի, դուք հայերդ ավելի խելացեք, ավելի լավ կկատարեք, քան այս ոչխարները, իսկ մեզ այսքան ոչխար ձեզ ոչնչացնող այլևս պետք չէ։ Ահա այն ամենը, որը պետք է իմանաք, և այսօր պետք է պատրաստ լինեք Հայաստանը փրկելու, ոչ թե դուք Հայաստանն եք փրկում, այլ ամեկը ձեզ։ Դուք տեսեք այս տականքին վերջերս արդեն դեմքը, ինքը արդեն տեսնում է, որ ինքը կենդանի մեռել է, ինքը գիտի այդ մասը, և գիտի, որ սրան փախցնելու են, և այս բոլորը գիտե, որ իրենք կենդանի մեռելներ են, ինչ եք տրվում կենդանի մեռելներին, և նշեմ նաև այդ նյութից մի բան, նշվում է այնտեղ ևս նոր կարդացի հաջորդ մոնիտորում, նշվում է նաև մի բան, կան սրիկաներ, որոնք չհասկանալով գնացել են սրիկայության, թեկուզ 1-2 մարդ են սպանել, գնալով սրանց հետևից, բայց այսօր կանգնելով իրենց ազգի, ժողովրդի և մեր առաջարկած ծրագրի շուրջը, նրանք կարող են մեղմել իրենց պատիժը կրկնակի քառակի անգամ։ Փորձեք ինքներդ հասկանալ, փորձեք ինքներդ ուշադիր դիտել այս ֆիլմը, և այս փաստաթուղթը, որ ինչ են նրանք այսօր ցանկանում հանձնել, իմ կանխատեսումը, որը մոտ կես տարի առաջ ֆիլմում, 2 տարի առաջ ֆիլմում ասել եմ և այսօր կրկնում եմ, իմ կանխատեսումը իրոք կատարվեց, և որ ուրբաթորը երեկոյան ստացա այս նյութը, երկար ուսումնասիրեցի տարբեր ձևերով, մոտ 36 էջանի նյութ է, ամեն մի բառը լավ հասկանալու և ըմբռնելու համար, մի գուցե նաև 2-3 անգամ եմ կարդում նայած ինչ նյութ է դա, ինչին է վերաբերում, և այսօր հասկացա, որ նրանք նույն ինչ ես կանխատեսել եմ, կամ մենք կանխատեսում ենք, նույն ձևով իրենք գնում են դրան, որ ձեզ համար 100 տարի առաջ կազմել էինք սա, որ սա ձերը պետք է լինի, բայց քանի որ դուք չարաճճի էիք, նախ տվեցինք սա և ուրիշի ձեռքը ձեր գլխին, այսօր միայն կլինի մեր ձեռքը ձեր գլխին և կունենաք նա, որը մենք ձեզ խոստացել ենք, և իմիջայլոց սա
այս պայմանագիրը, այս փաստաթուղթը, այս քարտեզը նաև սրատակ Անգլիան ունի իր ստորագրությունը դրած, նրանք երբեք, որ մենք ապացուցենք, որ սա մերն է, Անգլիան երբեք դեմ չի կանգնի ինքը իրեն, հասկացեք այսքանը, եւ նույնը Ամերիկան, որ սա է Հայաստանի քարտեզը, նրանք իրենք իրենց դեմ չեն կանգնի, դրա համար Պուտինը, Էրդողանը, Լավրովը, այս չորս տականքները, հետևները պատրելով փորձում են, քանի որ նորից 100 տարվա պայմանագիր չեն կարող կնքել, փորձում են Նիկոլի միջոցով տալ, իբր կարողանալու են տան, թեկուս ամբողջ Հայաստանն էլ տան, եթե աշխարհի տերերի համար սա է փաստաթուղթը, ապա Հայաստանը պետք է լինի այսպիսի. Նրանք են որոշում. Նշեմ այստեղ նաև մեկ դեպք, երբ որ աֆրիկական երկու ազգեր իրար մեջ փորձում են կռիվ, այդ ժամանակ խոպն է լինում արքայից արքա, եւ խոպը ասում է, ես եմ որոշում, սամանը պետք է այսպես լինի, եւ նրան աֆրիկական այդ երկու ազգերի ներկայացուցիչները խոնարհվում են, եւ մեկը ասում է, Տեր, դու տեսար, որ ես խոնարհվեցի քեզ իմ ամբողջ ազգի կողմից, ես մոտ մի երկու ամիս առաջ եմ կարդացել այդ մասին, դեբրոլերից տղաներն էին տպել բերել, բայց մեկ հարց, ինչ ես հենց այդպես անցկացնում սահմանը, ասում է, քանի որ ես այդպես եմ որոշում, ես նայելով հիմ բոլոր փաստաթղթերը, որ այսպես եք եղել դուք 5000 տարի առաջ, եւ այսպես էլ ես պետք է գծեմ ձեր սահմանը, եւ նրանք համաձայնվում են, իսկ այսօր անգլացի կնթակառակն են անում, սա ձերն է, սա մերն է, սա ձերն է, սա մերն է, եւ երկու երկրների մեջ սկսվում է պատերազմ, եւ իրենց էլ է հասկանալի, իրենք հեռահար նաեւ շեշտում են, որ աշխարհի բնակչությունը 6-7 միլիարդ է, այսպես հնարավոր չէ, ես լրիվ համաձայն եմ իրենց հետ, ամեն մի քառակուսի կիլոմետրի վրա ընդհանրապես ըստ իմ հաշվարկների պետք է ապրի 1-2 մարդ, ոչ ավելի, ոչ ավելի, ամբողջ երկիր մոլորակի ցամաքում, բայց այսօր գերազանցում է մոտավորապես ամբողջ աշխարհի մակարդակով 80 մարդը գերազանցում է, որը սարսափելի է, տեղեր կա 400 մարդ 1 քառակուսի կիլոմետրի վրա, համարյա 500-ին անցնող, դա սարսափելի թիվ է գիտատեխնիկական այսօրվա առաջընթացի համար, եւ նաեւ շեշտեմ, որ մի երկու օր առաջ նույնպես եվրոպական մի խոշոր երկրի տնտեսագետներն էին խոսում, այդ երկրի, որը խոշորագույն երկրներից է Եվրոպայի, պետք չէ ասել, որը ընդհանուր պարտքը կազմում է 1 բիլիոն 500 միլիարդ, տրիլիոններ այնտեղ այլևս չկա, 500 միլիարդ ԱՄՆ դոլար, հասկանում եք, դա ինչ սարսափելի թիվ է, եւ ըստ իրենց, իրենց երկրի 1/3-ը արդեն պարտքի տակ է, ինչի համար այս մասին նաև ասացի, մենք պետք է փորձենք սրանից հետո չփորձել, որ ես էլ կարող եմ, ինչպես մեկնիկ դեր ասում, վարչապետի աթորին ես էլ կարող եմ նստել, այդքան էլ դժվար գործ, մենք ամենքս պետք է փորձենք մեր տեղում աշխատել, ես արդեն մեծ մարդ եմ, դուք ամեն մեկը, որպեսզի ձեր տեղում աշխատեք, ոչ թե աշխատեք այն տեղում, որով կվնասեք նաև հետագայում ձեր երեխաների, ձեր թորների կյանքը, եւ դրա համար այդ երկրի պարտքը այսօր այդքան է, որովհետեւ ոչ ոք իր տեղում չէ, դրա համար այս ոչխարները
իրենց տեղում չէին և դրա համար մենք երկիրը տանուլ տվեցին։ Եթե ժամանակին այն 1-2%-ը, որը հեռացանք հետագայում, լինեինք մեր տեղերում, նրանք դա չէին կատարի և Հայաստանն ու Արցախը այսօր այդ վիճակում չէին լինի, 1000 Ռուսաստան էլ լիներ։ Եվ սրանով վերջացնենք այս ամենը և հասկացեք, որ սա է մեր այսօրվա անձնագիրը, որը աշխարհի տիրոջ հրահանգն է նաև, որ վերցրեք ձեր անձնագիրը, եթե չէ ձեզ ոչնչացնելով, նաև ստիպողաբար կտամ ուրիշի։ Եվ հիշեք, հանցագործներ նաև ոչ միայն այդ չորսն են, նաև մահապատժի հոդվածի տակ են նման տիպի տականքներ։ Այսքանը։